Can, օրակարգի չզեկուցվող հարցերի պատետը հաստատված է, անցնում ենք օրակարգի զեկուցվող հարցերի քննարկմանը, հարց համար պետք է քվեարկենք չզեկուցվող հարցերի պատետը, ովքեր են կողմ օրակարգը և չզեկուցվող հարցերի պատետը հաստատելու, շնորհակալություն, անցնում ենք օրակարգի քննարկվող հարցերի զեկուցմանը, հարց համար 7, Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-21 որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու Հայաստանի Հանրապետության Արագածոտնի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Սյունիքի և Տավուշի մարզպետարաններին գումար հարկացնելու մասին զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, խնդրեմ պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգով փող վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայում ենք 21-22 թվականներին հաստատված և հիմնականում արդեն ավարտված ծրագրերի համար պետական բյուջեից վճարել 1.412.000.000 դրամ 17 համայնքների 25 սուբվենցիոն ծրագրերի կառավարության մասնաբաժինը վճարելու համար, և այդ 25 ծրագրերից 19-ը 22 թվականի ծրագրեր են։ Ընդհանուր առմամբ այս նախագծով առաջարկում է 7 մարզի գումար տրամադրել, ինչպես նշեցի 1.412.000.000 չափով, և ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արագածոտնի մարզի 1 ծրագրի համար 3.5 միլիոն դրամ է, Գեղարքունիք 1 ծրագրի համար 81.5 միլիոն դրամ է, Լոռի 2 ծրագրի համար 30 միլիոն դրամ, Կոտայք 10 ծրագրի համար 185 միլիոն դրամ, Շիրակ 4 ծրագրի համար 548 միլիոն դրամ, Սյունիք 4 ծրագիր 198 միլիոն դրամ և Տավուշի 3 ծրագրերի համար 366 միլիոն դրամ։ Հիմնականում սա է, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, հարգելի գործընկերներ, պետք է նաև թվարկենք այն ծրագրերը, որոնք այս հարցի զեկուցման շրջանակում հաստատվելու են, դրանք ըստ համայնքի և բնակավայրերի հետևյալն են. Աշտարակ համայնքի ավան բնակավայրի 8000 գծամետր խմելու ջրագծի ցանցի հիմնանորոգման և քայքայված հատվածների փոխարինման աշխատանքներ, Գեղարքունիքի մարզում, Մարտունի համայնքի Վարդենիկ բնակավայրում ոռոգման համակարգի նորոգում ընդհանուր 2430 գծամետր հատվածի փոխարինում նոր երկաթբետոնե վաքերով, Լոռու մարզում Սպիտակ համայնքի նոր խաչակապ բնակավայրի ոռոգման ցանցի վերանորոգում 2692 գծամետր ընդհանուր երկարությամբ, Փամբակ համայնքի Դեռնապատ բնակավայրի 10-րդ փողոցի նորոգում սարարկմամբ տուֆա պատման միջոցով, Կոտայքի մարզում Ակունք համայնքի բազմաֆունկցիոնալ ճանապարհային մեքենայի ձեռբերում, Ակունք համայնքի Զառ բնակավայրի ջրամատակարարման համակարգի վերակառուցում, Ակունք համայնքի Կոտայք բնակավայրի 3-րդ փողոցի և 3-րդ փողոցի առաջին նրբանցքի ասֆալտապատում 299 գծամետր ընդհանուր երկարությամբ, Բյուրեղավան համայնքի Բյուրեղավային բնակավայրում 1380 քառակուսի մետր մակերեսով բուրակի կառուցում, Աբովյան համայնքի Աբովյան բնակավայրի 4-րդ միկրոշրջանում 5000 քառակուսի մետր մակերեսով զբոսայգու և խաղադաշտի կառուցում, Բալահովիտ բնակավայրում 802 քառակուսի մետր մակերեսով զբոսայգու բարեկարգում և Գետարգել բնակավայրում 2500 քառակուսի մետր մակերեսով զբոսայգու կառուցում, Աբովյան համայնքի Աբովյան բնակավայրի Ռոսիա փողոցի 1100 գծամետր հատվածի ասֆալտապատման և եզրաքարերի փոխարինման աշխատանքներ, Ծաղկաձոր համայնքի Ծաղկաձոր բնակավայրի Խաչիկ Մուրադյան փողոցի 150 գծամետր և Մհեր Մկրտչյան փողոցին զուգահեռ ճանապարհի 170 գծամետր հատվածի ասֆալտապատման աշխատանքներ, Ծաղկաձոր համայնքի Մեղրաձոր բնակավայրի առաջին փողոցի 11-րդ նրբանցքի, 11-րդ փողոց 4-րդ նրբանցքի, 9-րդ փողոց 4-րդ նրբանցքի և 9-րդ փողոցի Արտավազ բնակավայրի 2-րդ փողոցի և Մարմարիկ բնակավայրի 4-րդ փողոցի ջրահեռացման առուների հիմնանորոգման աշխատանքներ ընդհանուր 2300 գծամետր երկարությամբ,
Ծաղկաձոր համայնքի աղավնաձոր բնակավայրի առաջին, երկրորդ, երրորդ և չորրորդ փողոցներում ջրահեռացման առուների հիմնանորոգման աշխատանքներ, Ծաղկաձոր համայնքի Ծաղկաձոր բնակավայրի Սուրբ Հարություն եկեղեցու տարածքի հարակից զբոսայգու կառուցման աշխատանքներ 3000 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով, Շիրակի մարզում Աշոտ Քամանքի Աշոտ բնակավայրում 3730 քառակուսի մետր մակերեսով պուրակի կառուցում, Գյումրի համայնքի համար բազմաֆունկցիոնալ տեխնիկայի ձեռբերում, Ախուրյան համայնքի Շիրակ բնակավայրում 2 խմբասենյակով 46 երեխայի համար նախատեսված մանկապարտեզի կառուցում, Գյումրի համայնքին պատկանող շենքերին, շինություններին, թվով 49 արևային համակարգի տեղադրում, Սյունիքի մարզում Սիսյան համայնքի Ծղուկ բնակավայրի առաջին փողոց 10-րդ հասույթում գտնվող վարչական շենքի և նախակրթարանի վերանորոգման աշխատանքներ, Սիսյան համայնքի Գորհայք բնակավայրի Սպիտակ տուն, ծաղկունք աղբյուրներից համար 1 սնող ջրագծի խողովակաշարի հիմնանորոգում, Քաջարան համայնքի Անդոկավան, Քաջարանց, Փուխրուտ, Նոր Աստղաբերդ, Ձաքիկավան, Կատնարատ, Աջաբադ բնակավայրերում 8130 գծամետր ընդհանուր երկարությամբ փողոցային լուսավորության համակարգի կառուցում, 271 Հենասյան տեղադրում, Գորիս համայնքի Գորիս Վեիշեն ակներ ավտոճանապարհի 1379 մետր հատվածի ասֆալտապատման աշխատանքներ և Տավուշի մարզում Բերդ համայնքի սահմանապահ Չինարի Այգեպար Մովսես Պարավակար Այգեձոր Չորաթան բնակավայրերում գիշերային լուսավորության ցանցի կառուցում 38000 գծամետր ընդհանուր երկարությամբ 1130 Հենասյան տեղադրում, Իջևան համայնքի Խաշթարակ բնակավայրի ճանապարհի 283 գծամետր հատվածի հիմնանորոգում ասֆալտապատմամբ և Նոյեմբերյան համայնքի Ոսկեվան, Բագրատաշեն և Կոպ բնակավայրերի մշակույթի տների մասնակի վերանորոգում 3119 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով։ Հարգելի գործընկերներ, սրանք էին այն ծրագրերը, որոնք այս հարցի շրջանակներում ներկայացված է հաստատման, եթե կան դիտողություններ, առաջարկություններ հարցի կապակցությամբ խնդրեմ։ Խնդրեմ, պարոն Սանոսյան։ Իհարկե բոլոր ծրագրերն էլ կարևոր են, ուղղակի ցանկանայի առանձնացնել Գյումրուն տրամադրվելիք 447 միլիոն դրամը։ Մենք այս ծրագրով Գյումրիում գործող 50 հոակների տանիքներին տեղադրել են կարևային կայաններ, որոնք տարբեր հզորություն ունեն 30-ից մինչև 50 և ընդհանուր հզորությունը մոտ 1.7 մեգավատ է կազմում և կարծում ենք սա բավական լավ ծրագիր է Գյումրու էներգախնայողության և կանաչ էներգիայի առումով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան։ Եթե հարցի վերաբերյալ այլ դիտողություններ, առաջարկներ չկան, ապա հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ հարցի հաստատմանը։ Դեմ չկա, հարցը հաստատված է, անցնում ենք օրակարգի 9-րդ հարցի քննարկմանը, առողջապահության համապարփակ ապահովագրության ներդրման հայեցակարգը հաստատելու մասին։ Հարցը կզեկուցի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Խնդրեմ, Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն, Մեծարգո փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Հայաստանի Հանրապետությունում առողջապահության համապարփակ ապահովագրության ներդրումը կառավարության ծրագրով հաստատված առողջապահական ամենակարևոր համակարգային բարեփոխումն է։ Տասնյակ տարիներ առողջության պահպանման և վերականգնման ծառայությունների հասանելիությունը ապահովող նման համակարգի ներդնելու մասին մշտապես խոսվել է։ Սակայն գործնական քայլերը անընդհատ հետաձգվել են ավելի լավ ժամանակների ակնկալիքով։ Հավատարիմ մնալով մեր որդեգրած քաղաքականությանը, որ ինստիտուցիոնալ բարեփոխումները պետք է իրականացվեն անկախ իրավիճակներից և մարտահրավերներից, օր առաջ մոտեցնելու հենց այդ լավ ժամանակները, մենք մի կողմից արել ենք հնարավորինը դիմակայելու համավարակով և պատերազմով պայմանավորված ահռելի մարտահրավերներին, և մյուս կողմից մոտ 2 տարի աշխատել ենք մշակելու Հայաստանի համար հնարավորինս օպտիմալ և իրատեսական ապահովագրական համակարգի մոդել մշակելու համար։ Նախնական նախագծի մշակումից հետո աշխատանքային քննարկումների
Փորձագիտական գնահատականների, ակտուարական հաշվարկների, ներդրման մեխանիզմերի բազմակողմանի դիտարկումների երկար փուլ ենք անցել։ Եվ ես շնորհակալություն եմ հայտնում Կառավարության Ազգային Ժողովի, Կենտրոնական Բանկի, Համաշխարհային Բանկի, Մասնավոր Ընկերությունների, Մասնագիտական Ասոցիացիաների մեր գործընկերներին, ովքեր ակտիվ մասնակցություն են ունեցել բարեփոխման մշակմանը և հնարավոր են դարձնել նման կարևոր քայլի իրագործումը։ Համապարփակ ապահովագրական համակարգի ընդունումը պայմանավորված է նախ և առաջ բժշկական օգնության և սպասարկման անհրաժեշտություն ունեցող յուրաքանչյուր քաղաքացու պատշաճ և ժամանակին ծառայությունների տրամադրման անհրաժեշտությամբ, անկախ վճարունակությունից, սեռից, տարիքից, բնակության վայրից։ Հայաստանի առողջապահության ֆինանսավորման համակարգի գնահատման միջազգային համեմատականները և ծախսարդյունավետության ծրագրերի մասով դիտարկումները ցույց են տալիս, որ առողջապահության համակարգը հնարավորություն է տալիս գրանցել բարելավող ոչ ֆինանսական ցուցանիշներ՝ կյանքի միջին տևողության աճի, մայրական մահացության, երեխաների մահացության նվազման տեսքով։ Սակայն տվյալ ցուցանիշների բարելավումը բավական նվազ տեմպերով է ընթանում և մեզ համար գոհացուցիչ չէ։ Առողջապահական ծախսերի փոխհատուցման ներկայիս անարդյունավետ մեխանիզմը պատճառ է, որ մենք ոչ թե կանխարգելում, վաղ հայտնաբերում և ժամանակին ենք անդրադառնում մեր առողջական խնդիրներին, այլ հետաձգում ենք դրանք, մինչև այսպես ասած դարակը ոսկորին չի հասնում։ Եվ այդ դեպքում ստիպված ենք լինում օգտվել շատ ավելի ծախսատար ծառայություններից և միշտ չէ, որ հնարավոր է լինում ապահովել բուժման բարենպաստ ելքը։ Առողջապահության պետական ֆինանսական միջոցների պակասը և գրպանից դուրս կատարվող ծախսերի անկառավարելիությունը խոչընդոտում են համակարգի զարգացմանը, բժշկական օգնության և սպասարկման որակի բարելավմանը, նպաստում են բազմաթիվ ընտանիքների աղքատացման, առողջապահական աղետալի ծախսերի պատճառով խոչընդոտում բժշկական օգնության և սպասարկման ծառայությունների հասանելիության և ֆինանսական մատչելիության բարելավմանը։ Մենք տեսնում ենք, որ առողջապահական աղետալի ծախսերը իսկապես առաջնային այն ուրեմն պատճառներից են, որոնք հանգեցնում են ընտանիքների ծայրահեղ աղքատության շեմը հաղթելուն։ Միջազգային փորձի տեսանկյունից բազմաթիվ երկրներ վաղուց ներդրել են առողջապահական ծախսերի խառը ֆինանսավորման համակարգ, բժշկական սպարտադիր ապահովագրություն և ներկայումս նրանց հիմնական ռազմավարական խնդիրն է համընդհանուր ծածկույթի ապահովումը բնակչության բոլոր խմբերի համար։ Այս տեսանկյունից Հայաստանը նույնպես պետք է կիրառի առողջապահական արդյունավետ համակարգեր ունեցող երկրների փորձը, ապահովելով բնակչության ֆինանսական հասանելիությունը և պաշտպանվածությունը, հիմնական փաթեթում ընդգրկված ծառայություններ ստանալիս, կրճատելով բժշկական օգնության և սպասարկման դիմաց կատարվող ծախսերը, և դրա հետևանքով աղքատացող բնակչության թվականակը բարձրացնելով մեր մարդկային կապիտալի պոտենցիալը։ Այս առումով ապահովագրական համապարփակ համակարգի փուլային ներդրումը կարծես թե այն կարճաժամկետ և երկարաժամկետ նպատակները իրագործելու ամենաօպտիմալ տարբերակն է։ Հաշվի առնելով, որ մեզ համար կարևոր է օր առաջ մեր նաև ռազմավարական այլ ուղղություններին համահունչ ներդնել այս ապահովագրական համակարգը, մենք նախատեսել ենք, որ աշխատանքները կսկսվեն 2023 թվականից, որը կլինի նախապատրաստական փուլը, և ես մի քանի սպես կետով կներկայացնեմ, թե այս տարի ինչ աշխատանքներ են մեզ սպասվում։ Այսպիսով 2023 թվականին, այսինքն առաջին փուլում մենք կունենանք ծառայությունների փաթեթը, որ արդեն իսկ մշակվել է դրանց վերանայում և ամբողջացում, կհաստատվեն փաթեթի գները, դրանք չեն հաշվարկի մարդկանց եկամուտներից որոշակի տոկոսով, այլ կունենան հաստատուն ծառայությունների արժեք, և իհարկե կորոշվի պետության կողմից համաֆինանսավորման չափերը։ 2024 թվականից պետության կողմից ֆինանսավորվող պետական պատվերի շրջանակներում մեր բոլոր շահառուների խմբերը կհավասարեցվեն և նրանց տրամադրվող բոլոր ծառայությունները կլինեն նույնական։ Ինչը կնպաստի, որ մենք չունենանք խառը մասնատված համակարգ, որ մի խմբին հասնում է ծառայությունների մեկ փաթեթ, մեկ այլ խմբին մեկ այլ փաթեթ, և երբեմն խառնաշփոթ է առաջանում, թե օրինակ երկրորդ կարգի
զինվորականը, հաշմանդամ զինվորականը, ինչպիսից առայություններից պետք է օգտվի. 24 թվականին մենք ունենանք համապարփակ ապահովագրական փաթեթով ապահովագրված քաղաքացիների խումբ. Եվ կսկսենք արդեն կամավոր ապահովագրության շրջանակներում ներառել նաև այլ ցանկացողների. 2025 թվականին ուրեմն պետության կողմից կներառվեն թոշակառուները, որպես ևս մի կարևոր ուրեմն պաշտպանության խումբ եւ պետության հոգացության շրջանակ, եւ նրանք ևս կօգտվեն ապահովագրական փաթեթի ողջ ծառայություններից։ Այս տարիներին կշարունակվի կամավոր ապահովագրական շրջանակներում քաղաքացիների ներառումը մեր ուրեմն ֆոնդի շրջանակներում, եւ 2027 թվականից արդեն կունենանք պարտադիր ապահովագրական ողջ ծածկույթ մեր ողջ բնակչության համար։ Պետք է ասեմ, որ այս փուլերը իհարկե նաեւ շատ արդյունավետ կլինեն նման փուլային ներդրումը, որովհետեւ մենք այս տարիներին նախաձեռնել ենք առողջապահական համակարգի կարևորագույն բարեփոխումներ, որոնք վերաբերվում են ենթակառուցվածքների բարելավմանը։ Կառավարության ծրագրով սահմանված է, որ մինչև 2026 թվականը մենք կառուցելու եւ ամբողջովին վերազինելու ենք 50 բժշկական կենտրոններ, իսկ մեր տեմպերը ցույց են տալիս, որ այս թիվը շատ ավելի մեծ է լինելու։ Ես նշեմ, որ միայն 2023 թվականին մենք ունենք 13 ընթացիկ շինարարություններ, ունենք 20 ամբուլատորիաների նախագծման աշխատանքներ եւ ունենք 7 նոր բժշկական հաստատությունների եւս նախագծման աշխատանքներ։ Սա միայն պետության կողմից ներդրումներն են, կապիտալ ծախսերն են, բայց մենք ականատես ենք, որ մասնավոր հատվածը եւս ակտիվ ներդրումներ է իրականացնում, եւ այս տեմպը մեզ թույլ է տալու ունենալ համալրված, հագեցած բժշկական կենտրոններ, ամբուլատորիաներ եւ պոլիկլինիկաներ։ Հաջորդը իհարկե բովանդակությունն է, ծառայությունների որակն է։ Մենք գնում ենք ստանդարտացված, միասնականացված, նույն էլեկտրոնային համակարգով ներդրվող կլինիկական, այսպես, պրոտոկոլների, գործելակարգերի եւ ուղեցույցերի ընթացքով։ Եվ այս 2-3 տարիների ընթացքում արդեն մենք ունենանք ամբողջովին ներդրված համակարգ, որը գրավականն է լինելու, որ ապահովագրության շրջանակներում ունենալու ենք նաեւ որակյալ ծառայություններ։ Ոչ միայն հասանելիությունն ենք ապահովելու, այլ այդ հասանելի բժշկական ծառայությունների որակն ենք ապահովելու։ Իհարկե, մենք չենք կարող խոսել որակյալ բժշկական ծառայությունների մասին առանց մարդկային ներուժի զարգացման եւ մեր բուժաշխատողների կրթական, նրանց գիտական ծրագրերում մասնակցության, մասնագիտական որակների անընդհատ բարելավումը մեզ համար ուղեցրային կարևոր ուղղություն է։ Եվ պետք է ասեմ, որ 2023 թվականից, արդեն ինձ հունվարի 1-ից, Հայաստանում գործում է հավաստագրման համակարգը, որը մի էլեմենտն է ապահովելու բժիշկների, բուժաշխատողների շարունակական մասնագիտական զարգացումը, եւ առաջիկայում մենք ունենալու ենք նաև լիցենզավորման ներդրումը, նպատակային կրթական ծրագրերի ընդլայնումը եւ այսպես շարունակ։ Ես անպայման ուզում էի նշել այս 3 ուղղություններով մեր կատարվելիք աշխատանքները, որովհետեւ սրանք, ինչպես ասեցի, հիմքն են հանդիսանալու, որ ֆինանսավորման մեխանիզմների փոփոխությունը եւ ֆինանսական միջոցների աճը լինի արդյունավետ, թիրախային եւ ի վերջո նպաստի մեր բնակչության առողջության բարելավմանը, պահպանմանը։ Ես իհարկե ուզում եմ շեշտադրեմ, որ առողջությունը մեծագույն ռեսուրս է, որը որ մենք պետք է պահպանենք, պետք է հոգ տանենք, նախ եւ առաջ ինքներս, առաջին հերթին, եւ դրա պահպանման եւ հիվանդությունների կանխարգելման հատվածը լինելու է մեր ուշադրության կենտրոնում։ Այո, իհարկե, որ մենք ապահովագրված չենք հիվանդություններից, եւ մեր նպատակն է, երբ որ կարիք է առաջանում
բժշկական ծառայության, երբ որ կարիք է առաջանում վիրահատության, թերապևտիկ բժշկական օգնության, մարդը հարկադրված չլինի դա հետաձգել կամ չօգտվել, եւ նրա հարազատների միակ հոգացությունը լինի իրենց հարազատի խնամքը եւ ոչ թե ֆինանսական միջոցներ ճարելը, որ կարողանան կյանք փրկել կամ առողջությունը վերականգնել։ Շատ շնորհակալություն եւ եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլոր գործընկերներին, որովհետեւ իսկապես սա թիմային աշխատանքի արդյունք է եւ մեծապես կարեւորում եմ եւ շեշտադրում եմ, որ մեր կառավարության քաղաքականությունը ներդնել մարդկային կապիտալի մեջ եւս ապացուցվում է նման կարեւորագույն որոշումների ընդունման եւ իհարկե դրանց բարեհաջող իրագործմամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Ավանեսյան, ես եւս մեկ անգամ ուզում եմ մի քանի կարևոր հարցեր առանձնացնել, որոնք այս ամբողջական բարեփոխման առանցքն են հանդիսանալու, ինչպես դուք արդեն հիմնական զեկուցման շրջանակում պարզաբանեցիք, մի քանի կարևոր ուղղություններ կան, որոնցից առաջինը այս համակարգի շահառուների շրջանակի աստիճանական ընդլայնումն է։ Այսինքն մենք մինչև այսօր հիմնականում պետական բյուջեից ֆինանսավորման շրջանակներում որոշակի խումբ մարդկանց համար երաշխավորված անվճար առողջապահական ծառայություններ ենք մատուցում, կամ ապահովում ենք, որ այդ ծառայությունները մատուցվեն, և մենք այս բարեփոխումների շրջանակում կարևոր ենք համարում, որ բոլոր շահառու խմբերի համար մատուցող ծառայությունների շրջանակ լինի միասնական։ Երկրորդ կարևոր քայլն այն է, որ մենք առաջիկա բարեփոխումների փուլերին համընթաց կընդլայնենք այն մարդկանց շրջանակը, որոնք կարող են դառնալ շահառու, և նպատակ ունենք, որ բարեփոխումների ավարտին հանրապետության քաղաքացիների գերակշիռ մասը կամ բոլոր քաղաքացիները իդեալում լինեն այս համակարգի շահառուներ։ Երրորդ կարևոր հարցը, որ երրորդն է, բայց գուցե նշանակությամբ առաջինը, այն է, որ մենք պետք է կառավարման համակարգը բարեփոխենք այնպես, որ մատուցվող ծառայությունների որակը լինի անհամեմատ ավելի բարձր, քան այն այսօր է, որը պահանջում է մի շարք ուղղություններով կարևոր աշխատանքներ, և այս բարեփոխումների մեկնարկը դրա ըստ էության սկզբի հայտարարումն է։ Բնականաբար նախարարությունը թե նախորդ, թե նախորդող տարիների ընթացքում այդ ուղղությամբ բազմաթիվ հետևողական քայլեր է ձեռնարկել, և մենք ունենք մշտապես զարգացում այդ ուղղությամբ, սակայն եվս մեկ անգամ շեշտել ենք այս բարեփոխման շրջանակում դրա կարևորությունը, և դրա չափումը պետք է լինի նաև այն, ինչպես դուք նշեցիք, որ մենք ակնկալում ենք, որ եթե նույնիսկ քաղաքացիների որոշակի շրջանակներ ըստ մեր ժամանակացույցի պետք է համակարգին միանան ավելի ուշ տարիների ընթացքում, այնուամենայնիվ մենք հնարավորություն ենք տալու, որ իրենք գնահատելով մատուցվող ծառայությունների որակը կամավոր ցանկություն հայտնեն և միանան համակարգին ավելի շուտ, քան դա նախատեսված է իրենց համար կառավարության այդ փուլային բարեփոխումների ժամանակացույցով։ Եվ որպես հետևանք, բայց շատ կարևոր հարց, մենք նախատեսում ենք, որ այս բարեփոխումը պետք է ուղեկցվի կառավարության կողմից գալիք տարիների ընթացքում ոլորտին հատկացվող ֆինանսավորման զգալի ավելացմամբ։ Իհարկե մենք հասկանում ենք, որ ներկա փուլում սա հայեցակարգային քննարկման և հայեցակարգը հաստատելու շրջանակն է, որ ներկայացված է քննարկման և հաստատման, բայց նաև կողմնորոշում է այն տեսանկյունից, որ մենք մի քանի անգամ պետք է ավելացնենք ներկայում առողջապահության նպատակով հատկացվող ֆինանսական ռեսուրսների ծավալը, այդպիսով ընդգծելով հանրային առողջության կարևորությունը։ Հանրային առողջությունը բարձր աստիճանի վրա պահելու կարևորությունը։ Եվ նորից միանալով ձեզ, շնորհակալություն հայտնելով կառավարության բոլոր գործընկերներին, որոնք նախորդ երկու տարիների ընթացքում այս ուղղությամբ մեծածավալ աշխատանք են կատարել, հուսով եմ, որ առաջիկա ամիսների ընթացքում, որը շատ պատասխանատու շրջան է, որովհետև պետք է ըստ էության նախապատրաստել արդեն 2024 թվականից դրա գործնական կիրառության միջավայրը,
Noi încan հետևողականորեն մենք կշարունակենք այս ուղղությամբ պանելիքները զարգացնել, որպեսզի եկող տարվա սկզբին մեկնարկին բոլոր նախատեսված մեխանիզմները գործարկվեն իրենց համար նախատեսված պատշաճ որակով. Հարգելի գործընկերներ, եթե այս հարցի վերաբերյալ կան դիտարկումներ, առաջարկություններ, ապա խնդրում եմ արտահայտել դրանք. Չկան հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ հարցի հաստատմանը, դեմ չկա, հարցը հաստատված է, անցնում ենք օրակարգի 12-րդ հարցի քննարկմանը, Հայաստանի տեքստիլ արդյունաբերության զարգացման ծրագիրը և դրանից բխող 2023-2026 թվականների գործողությունների ծրագիրը հաստատելու մասին հարցը, հարցի զեկուցող էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ռաֆայել Գևորգյան, խնդրեմ պարոն Գևորգյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, որոշումը բխում է Հայաստանի 2050 ռազմավարությունից, որով որ 2020-ից մինչև 2030 թվականները հրճակվել էին արդյունաբերական զարգացման տարիներ, դրանից ելնելով կառավարության հնգամյա ծրագրով նախանշվել են 5 կերակա ոլորտներ, որոնցից մեկն է թեթև արդյունաբերությունը։ Ոլորտի ուսումնասիրության արդյունքում մենք առանձնացրեցինք մի քանի ենթաճյուղեր, որոնցից մեկն է տեքստիլի և հագուստի արտադրությունը, որի առումով մշակվեց ռազմավարություն և գործողությունների ծրագիր։ Գործողությունների ծրագիրը ծածկում է 2023-ից 2026 թվականները, և առաջիկա 4 տարիների ընթացքում հիմնական թիրախը մեր կողմից նախանշված դա աշխատանքի արտադրողականության խթանումն է։ Ինչի ենք հենց ընտրել տեքստիլ ոլորտը, 2011-ից 2020 թվականների ընթացքում միջինում ավելի քան 40% աճ է նկատվել նշված ոլորտի արտահանման դինամիկայում։ Սա պետք է հաշվի առնել, որ տասնամյակի սկզբում ոլորտի արտահանման ծավալները բավականին ցածր են և ունեինք բավականին ցածր բազա, ինչով պայմանավորված տոկոսային աճը բավականին բարձր է եղել, բայց այդուամենայնիվ 22 թվականին մենք նկատեցինք, որ արտահանման ծավալները հատել են 200 միլիոն ԱՄՆ դոլարի սահմանը, և 21 թվականի նկատմամբ ունեցել ենք 15.7% աճ։ Այս ամենը մեզ թույլ է տալիս ենթադրել, որ կա բավականին բարձր ներուժ ոլորտի զարգացման համար։ Հագուստի արտադրությունը 2022 թվականին ապահովել է մոտ 11.500 աշխատատեղ, որոնցից 95% մոտավոր կանանց ներգրավվածությամբ։ 22 թվականին ոլորտում գործել է 265 ընկերություն, որոնց մեծ մասը եղել են փոքր միջին ձեռնարկություններ, իսկ ՀՀՊԿ-ի տվյալներով 21 թվականի խոշոր հարկատների ցանկում 11 տեքստիլ ոլորտի ընկերություն է ընդգրկված եղել։ Ի տարբերություն 2017-ի կնշեմ, որ ունենք նաև այստեղ զգալի ավելացում։ Չնայած որոշակի անկման պայմանավորված COVID-ով, ոլորտը, ինչպես արդեն նշեցի, գրանցել է վերականգնում և զարգացման ծրագիրը միտված է ստեղծված կարողություններ և աշխատատեղերը էլ ավելի արտադրողական դարձնելու։ Ծրագրով հիմնականում նախանշվել է 3 առանցք, դա մարդկային կապիտալի զարգացումն է և հմտությունների մեծացումը, այստեղ բավականին մեծ գումար ունենք նախատեսած հենց կրթական ծրագրերի, միջին մասնագիտական կրթության, այդում նաև բարձրագույն կրթության ուղղությամբ կատարվելիք մեր անելիքներին, համագործակցելով մեր բոլոր գործընկեր գերատեսչությունների հետ։ Երկրորդ կարևոր առանցքը դա արտադրական կարողությունների զարգացումն ու օպտիմալացումն է, և երրորդ առանցքը դա արտահանման միտված և վաճառքներին միտված ծրագրերն են։ Այս 3 ուղություններում առաջիկա տարիների ընթացքում նախատեսվում է տրամադրել մոտ 14 միլիարդ դրամ, որը բաշխված կլինի տարիների բնականաբար մեջ, և որպես հիմնական ուղություն, ինչպես արդեն նշեցի, ունենք արտադրողականության խթանումը։ Ծրագրի իրականացման արդյունքում մենք կարծում ենք, որ արտադրողականությունը կարողանանք բարձրացնել 1.8 անգամ, և դրա արդյունքում կունենանք արտահանման ծավալների աճ ընդհուպ մինչև 500 միլիոն ԱՄՆ դոլարի սահմաններում։ Այստեղ կարևոր է նշել, որ արտահանման որակի որակական փոփոխություն ենք ուզում նախատեսել, և տրադիցիոն դարձած արդեն մեր համար թոլինգային մեխանիզմներից անցնենք սեփական ապրանքանիշի ներքո արտադրանքի թողարկման և վաճառքին մեր հարևան երկրներում, և ինչպես նաև
այլ շուկաներում, որոնք դեռ նոր են, որ պետք է բացահայտվեն։ Ծրագրով նախատեսված ծախսերը, ինչպես այս 14 միլիարդ, դրանից 5 միլիարդ ավել չափով տարիների ընթացքում կգեներացվեն հարկային մուտքեր, այսինքն հարկաբյուջետային ազդեցությունը ծրագրի իրականացման արդյունքում կլինի դրական։ Այսքանը կուզեի ներկայացնել, զուտ եւս մեկ դիտարկում, եթե թույլ կտաք մի տեխնիկական շտկում անենք մինչև ստորագրության ներկայացմանը։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, ես այս հարցի քննարկման առնչությամբ հատկապես կարևոր եմ համարում այն հանգամանքը, որ Էկոնոմիկայի նախարարության կողմից հաստատման ներկայացված ռազմավարությունը իր առջև ունի երկարաժամկետ մրցունակությունը բարձրացնելու նպատակ ոլորտի, որովհետև մենք գիտենք, որ այդ ոլորտում համաշխարհային մրցակցությունը շատ բարձր է, և եթե ճիշտ ժամանակին առնչվող բոլոր հարցերին բավարար ուշադրություն չհրավիրենք և կառավարության կողմից հատուկ աջակցության առարկա չդարձնենք, ապա հնարավոր է, որ ժամանակի ընթացքում ոլորտում գործող կազմակերպությունների առջև մարտահրավերները դժվարացնեն այն պայմանները, որոնցում նրանք գործում են։ Հետևաբար, ինչպես դուք արդեն հիմնական զեկուցման շրջանակում պարզաբանեցիք, թե մարդկանց կարողությունների բարձրացումը, թե տեխնիկական և տեխնոլոգիական վերազինումը, թե շուկաները ավելի մատչելի դարձնելը մեր կազմակերպությունների համար, պետք է շարունակեն մնալ այն հիմնական ուղղությունները, որոնք պետք է արժանանան կառավարության աջակցությանը, և որպես արդյունք մենք պետք է ունենանք այդ ոլորտում ներգրաված ավելի քան 11,000 մարդկանց, թե միավոր աշխատաժամանակի դիմաց ավելի բարձր հատուցում, և թե երկարաժամկետում այդ զբաղվածության կայունություն, որը հատկապես պարզաբանեցիք, որ կարևոր է այն տեսանկյունից, որ այդտեղ մենք ունենք առավելապես կանանց զբաղվածություն, և սա այն տնտեսական գործունեության ուղղություններից է, որը դրանով է առանձնահատուկ, և առաջիկայում շարունակելու են նաև հավանաբար մնալ դրանով առանձնացով։ Հարգելի գործընկերներ, եթե կան այս հարցի քննարկման վերաբերյալ դիտարկումներ, խնդրեմ Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, հարգելի փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, տեքստիլի ոլորտում զարգացման ռազմավարությունը, ինչպես նաև պարոն Գևորգյանը նշեց, էապես փոխկապակցված է նաև կրթության ոլորտում իրականացվող ծրագրերի հետ, և կուզեի հատուկ ընդգծել, որ այն փոփոխությունները, որ առաջարկվում են այս ռազմավարությամբ, համահունչ են նաև կրթության ոլորտում իրականացվող փոփոխություններին, և մասնավորապես շատ կարևորում եմ, որ տեքստիլ արդյունաբերության զարգացման ծրագրի շրջանակներում մենք հնարավորություն ենք ստանալու նոր զարգ տալ մասնագիտական կրթության և ուսուցման ոլորտի զարգացմանը, քոլեջների և ուսումնարանների գործունեությանը։ Կարծում եմ շատ կարևոր է նշված այն հանգամանքը, որ մարդկային կապիտալի զարգացման ու հմտությունների բարելավման ուղղությամբ մեծ աշխատանք ունենք անելու, և կուզեի նշել, որ կրթության ոլորտի քաղաքականությամբ մենք ստեղծել ենք գործիքակազմ մասնավորի հետ համագործակցության նոր ձևաչափերի, ու պատրաստ ենք ընդհուպ միջև հավատարմագրային կառավարման քոլեջների կառավարման գնալ, ինչը հնարավորություն կտա, որպեսզի տեքստիլի ոլորտում գործունեություն ծավալող ընկերությունները կարողանան համատեղ պետության հետ կառավարել կրթական պրոցեսը, ստանալով այն կադրերը, որոնք անհրաժեշտ են լինելու արտադրությունում ընդգրկվելու համար, և կարևորում եմ, որ առաջիկայում կառավարություն կներկայացնենք մասնագիտական կրթության և ուսուցման նոր օրենքը, որտեղ աշխատանքի վրա հիմնված ուսուցման ձևաչափը դարձնելու ենք ինստիտուցիոնալ մոտեցում, և սա հնարավորություն է տալու, որպեսզի նաև կրթական գործընթացը կազմակերպվի արտադրության պրոցեսում, այսինքն մարդիկ սովորեն հենց աշխատելու ընթացքում, և դա նույնպես համարվի որակավորում ստանալու և մասնագետ դառնալու ճանապարհներից մեկը, ու կարծում եմ, որ այս սինխրոնացված փոփոխությունների միջոցով այն թիրախները, որ դրված են ռազմավարությամբ, պիտի կարողանանք դարձնել իրատեսական։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, այլ դիտարկումներ, առաջարկներ, այլ դիտարկումներ չկան, ովքեր են դեմ, հարգելի գործընկերներ, հարցի հաստատմանը, դեմ չկա, հարցը հաստատված է, կառավարության նիստի օրակարգի հարցերը սպառված են, նիստը ավարտված է, շնորհակալություն։